Լրագրողների հետ խոսալը, դա իրա մեծահանձը, այնտեղ Ալփի Դավոյան, Ալփի Դավոյան։ Մենք խոսենք դրա մասին նաև։ Ժողովուրդ օրաթերթի լրագրողը մոտենում է սրանից հարցազրույց վերցնի։ Ասում եմ, ես ժողովուրդ օրաթերթին չեմ պատասխանում։ Այսինքն իմանալով, որ դա ժողովուրդ օրաթերթի լրագրողը, ինքը չի պատասխանում։ Հիմա մեկը չի ասում դրան, աղջիկ ջան, ցանկացած պատգամավորի, եթե լրագրողը գտնվում ազգային ժողովի շենքում, նշանակում է նա հավատարմագրված է։ Նշանակում է դու որպես պատգամավոր լրագրողների սելեկցիայի իրավունք չունես։ Եվ եթե դու հանրային ծառայող ես, պատգամավոր ես եւ լրագրողը պատիվա համար է քիթը բռնել, եկել է քեզնից հարց զրույց է ուզում վերցնի, ուրեմն դու պարտավոր ես այդ հարցազրույցը տաս, որովհետև դա քո անձնական կյանքին չի վերաբերում։ Օրինակ, եթե գա հարցնի, ասի, վերջին անգամ երբ ա եղել, դիտ դու կարաշ չասես։ Բայց եթե որ նա քո գործնեության վերաբերյալ հարց ա տալի, դու պարտավոր ես այդ հարցին պատասխանես եւ սելեկցիայի իրավունք չունես։